մեծ արգով արչապետ, հարգարժան պարոնայք և հարգարժան հյուրեր, ես ուզում եմ անձամբ իմ անունից և Գեղամասար խոշորացված համայնքի ամբողջ ազգաբնակության անունից շնորհավորել հայոց բանակի 28-ամյակի կապակցությամբ։ Այս 28 տարիների ընթացքում հայոց բանակը ցույց տվեց իր հզորությունը և նաև ապացուցեց բոլորին, որ ինքը իրավունք ունի հայ ազգը ապրի անկախ։ Եվ նաև հայոց բանակը ունեցել է շատ հերոսներ, ներկայիս հերոսներին, ներկայիս սահմանին կամած բոլոր զինվորներին ցանկանում եմ բարի ծառայություն և խոնարհում եմ այն ազատամարտիկների համար, ովքեր իրենց կյանքը նվիրեցին հանուն Հայաստանի անկախության։ Եվ ի վերջո ուզում եմ շնորհավորել ևս մեկ անգամ հայոց բանակի 28-ամյակի փառք ու պատիվ հայոց բանակին։ Շնորհակալ եմ։ Ժորջան, լավ եք։ Լավ։ Բոլորիս շնորհավորում եմ հայոց հաղթանակած փառապանց բանակի 28-րդ տարեդարձի առիթով և համոզված եմ, որ մեր բանակի, մեր պետության նկատմամբ մեր բոլորիս ունեցած հպարտությունը ամեն տարվա, ամեն օրվա, ամեն շաբաթվա ու ամեն ամսվա հետ ավելի աճելու է մեր իրար հետ համատեղ աշխատանքով, մեր երեխեքին մեր փոխանցած արժեքներով, մեր անցյալի և ապագայի նկատմամբ, մեր հավատարմությամբ, մեր ինքնության նկատմամբ, մեր հավատարմությամբ։ Պենպես որ շնորհավոր և ես բանակի օրը առանձնապես, ես կարգախոսը առանձնահատուկ է հնչում։ Դուխով, ժողովուրդ ջան, դուխով, լավ է։ Մենք կներեք, մենք քանի որ ուշանում ենք մեր գրաֆիկից, շատ արագ պետք է գնանք, որովհետև Մարտենիսում սպասում եմ։ Շնորհակալ ենք, մի փոփոխություն։ Վերցրեք մոտեցեք։ Ժորջան, ողջը նեք բոլորդ շնորհավորություն։ Շնորհակալ ենք, շնորհակալ ենք ես պատմական օրով մեր կողքին եք, մենք էլ ձեր թիկունքը մեկ կարնեք, պարոն Վարչապետ, շնորհավոր բանակի տուն։ Պահի, նարիկ, պահի։ Մյուսների հետ են մյուսը։ Ավ, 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 ավ